Սակայն իզորուգը մնավ, որովհետև առաջին անոր հաջորդով Լոզանի թաշտակիրը կամ այլ թաշտակրեր չեղյալ չնգադեցին զայն կամ չպահանչեցին անոր փարեփոխությունը։ Ասի շատ կարևոր բարակա է։ Սևրի թաշտակիրը անհբելի մնաց, ոչ ոք փորձեց արարգել Սևրի թաշտակիրին, թեմ ոչ անհատներ, ոչ կազմակերպություններ, ոչ Թուրքիան, ոչ Սևրը ստորագրող բեզությունները, ոչ ՄԱԳ-ը, ոչ Ասկերունիգան, ոչ մեկ միջազգային մարմին Սևրի թաշտակիրը վերադեսության ենթարկեց կամ փորձեց փարեփոխության ենթարկել։ Սևրի թաշտակիրի գարկմը հոտվածները կորձաթրվեցան, ոչ միան ջանցվեցան, կորձաթրվեցան ֆրանսական և բրիտանական քաղաքարարության կողմէ։ Սևրի թաշտակիրի մեջ այն հոտվածները, որոնք կվերապերին օսմանական արաբական, օսմանական բուլգարական սահմանակիցերուն, որոնք փոփոխության ենթարկվեցան, կորձաթրվեցան ֆրանսացի և բրիտանացի քաղաքարարներուն կողմէ, որովհետև իրենց ինվաստ են։ Սակայն այն հոտվածները, որոնք հայանվաստ են, Հայաստանի և Թուրքիա-Օսմանյան պետության սահմանը կգծեն, Թուրքիա-Օսմանյան սահմանը և քյուրդերու սահմանը կգծեն, որոնք գան Սևրի թաշտակիրի մեջ, չկորձաթրվեցան։ Ուրեմն, երբ փաստաթուղթը որոշ մասը կկորձաթրվի, մասնագի կորձաթրությունը ամբողջին վաղ վերականությունը կհաստատի։ Չեմքի դեր հստակ կլագոս։ Երբ փաստաթուղթը մեկ մասը կկորձաթրվի, կնշանակե ամբողջը վաղ վերական է։ Երրորդ, անոր փոխանցած հոտված 88-րդ, 89-րդ, 90-րդ, 226-րդ, 227-րդ, 228-րդ, 229-րդ և 230-րդ հոտվածները հայանվաստ են, կփոխանցեն այնպիսի առարգայական փաստեր, զորս ստորագրող ոչ միայն Թուրքիան, այլ բոլոր պետությունները, որոնք ստորագրեցին Սևրի թաշտակիրը, երբ չեն գնարտարնալ այդ իրականություններին, որովհետև այդ եղելությունները եղելությունները, որոնք ադենին ընդունված են ստորագրող պետություններուն կողմէ, ներառյալ Թուրքիա կողմէ։ Իսկ հետակային քալովս է, որ մենք այնտեղ սխալեցանք, ադե այդպես չէ եղած, ասեք, չի գնարտարնալ, անընդունելի է։ Իսկ եթե փորձեր եղած լայն վերադեսության ենթարկելու, այդ բարակային կարելի է վիճել, սակայն ոչ ոք փորձած է հիշած հոտվածներուն փոխանցագությունը վերադեսության ենթարկել։ Եվ իրավակիտության մեջ ծանոթ սկսվում մգա, որ գսե, այնինչ որ լրությամբ ընդունված է, վեճտանգան է, այսինքն ֆրանսերենով գսեն «le silence vaut acceptation», հարցիմը նկատմամբ, երբ որ լրություն կբահե խնդրո արարգա անցը կամ անցերը, երկար ժամանակ 100 տարի այդ լրությունը ընդունելու համաձոր է։ Այսինքն բոլոր անոնք, որոնք ստորագրեցին այս հոտվածները,
Yevlur mınasın minke vaysor, gınışada gelir eleyen, ıntuna zen anot cismar dutyunu. Vissilyan irabarar vıcırı, teyev çe kordartı vardır minke vaysor, sagayn kordartreli gımına, vorov edelim. Gahyal çe sevren, sevri taşlakrin angadar mınanı borç bek aslı tutun uni Wilsonyan irabarar vıcırın vıra. Vorovede Wilsonyan irabarar vıcırı sevren polorovin ançat kordun tatsmını sevren araç ıskısadı. Hazayınlar kısam tabi abri kısam vetsin. Mezen Pridanyan, Fransan yev İdalyan xıntradın Wilson'ın vor irabarar tüm kadarı yev Türkiyan yev Hayastan'ı hamasaynadın yev sevri Wilson'yan bıcırı arsaklazı sevren hedo sevre dasr okostosine Hazarlar kısan tabi sevren hedo noyemper kısan yev bukin mündarban uleman sevren araç arten ıskısat Kordun tasmını Wilson'i irabararagan bıcırı korzo utyunu. Yekrort irabarar bıcırı gıgırı Amerikan miyasyal lahankleru bedagan troşnu gınıkı kanivor artsagvaze Amerikan miyasyal lahankleru nahakahin anunov Yev nakakahin hankamankov. Aşkım, Wilson'a dese yes, vorbes nakakaha Amerikan miyatsiyal nahank neru heleviyala doroşem. Ureman, as irabarar bıcırı Polorov'in darpere sovuragan irabarar bıcırmeren irabarar bıcırnere barzatiren yergu gogmerun aranz alar utyan artem. Polorov, is yev or mişaskayin Daro utyam irabarar vıcırmını voçmayan bardatire dıvyal vecin gogmerun ayl aşkari polor bedutyunmerun. Mikaskayın hanrayını irabun kıymet hasi asbese. Yep or orak jamanagin Osmanyan gaysutyam bartkeru gabak tutyam vet zaketsar. Türkiye hanra bedutyunu ısab or yes bala sana dutyem. Միջազգային իրավարար մնշանակվեցավ Բորել անունով։ Միջազգային իրավարարը ասավ, որ թրկական հանրապետությունը Օսմանյան գայսրության միջազգային անձնավորության շարունակությունն է եւ հետեւաբար բարդավոր է վճարելու Օսմանյան գայսրության բոլոր բարդերը բարդադեր դերություններում։ Եվ ասիգա բարդատրվեցավ Polor bedutyunlerun yev Osmanyan gasutyan jarankor Türkagan hanra bedutyunu istitlesam vıcarel polorin Osmanyan gasutyan batkeri. Yero iravarar tünü bahançov goğumu hıntrov goğumu Gohmer'ı Arten Intunazen Hor Vıcirin Arargelu İrabunken Hıracarazen Ganhav Aylabes Nahakahı Amerika'yı Yota Amis Vitçitiner Serdoğutunler Gadarelu Abril kısan betsen minçev noyemper kısan yevgu barapçin istetsav. Hansnakumper gırgets, usubnasırkünler arav. Aşkara kragan, joğurta kragan, razmakidagan, dındesagan, yevaylan, yevaylan, yevaylan. Yev yezraga sütüren o hamar noyemper kısan yevgu kin arsaget irbıcırı. Uremen, Amerika'yı miyasyal nahanırın nahaka yete gomeri hedo Birade sütyan bir diyen targeyin. Çerim tuner artık ile bana rutyunu. Bora bana başkadan kem kadar er. Yev ile bana rutyan harsa aynı bor. Yev or yergu boğmer ile bana rutyun gibi hançen.
Կոստովանած գլան, որ վարժիրը վեշտական հանկամանք կգր է և ոչ մեկցևով պեգանելի է իգան բերադեսության ենտարգելի է։ Նույնիս Թուրքիան չպործեց, որպես Ամերիկայի միացյալ նահանգներու օտանի զինագիցը, ըսել որ ձեր զինագիցին օգնեցեք և Վիլսոնի իրավարարական բջիրը տարեփոխեցեք, կերքիներ գրծագացնել դարողությունը, Թուրքիան օտանի թիվ 5-րդ փալանգը ունի, օտանի թիվ 5-րդ փալանգ ունի, ուրեմն Ամերիկայի միացյալ նահանգներու ճշտագիցը զինագիցն է Սովետ Միության թեմ ամբողջ արևելքի թեմ, ուրեմն նույնիսկ Թուրքիան չգրծավ իր այդ հանգամանքը, օտանի զինագիցի հանգամանքը չարաշահել, որպեսզի վերադեսության ենթարկե Ուիլսոնի իրավարար բջիրը։ Հինգերորդ և արդեն Լահեի միջազգային պայմանակցության, այսին convention, վերանորոգված պնակրին 81-րդ հոտվածը գսե, եթե իրավարար բջիրը գայացած է ըստ կարգի և այդ մասին դեղյակ բահված են գողմերու ներգայացուցիչները, ապա խնդրո արարգա վեճը երկու գողմերու միջև մի անգամ ընդմիշտ, once for all, մի անգամ ընդմիշտ կդած գլա իր լուծումը, և այս վջիրը ենթակա չնլար պեգանումի գամ փոփոխության, ասի միջազգային պայմանակցության կոնվենշնին Լահեի մեջ ստորագրված 1907 թվականին 81-րդ հոդվածին դրամատուրգիան է։ Ուրեմն ոչ մեկ ձագ կա պաղկելու, վեշտական է, վեշտական։ Եվ հավելյալ 1945-ին, երբ Սովետ Միությունը Թուրքիայեն բիլի բահանչեր իր կրաված արևմտահայաստանը հողերուն մեկ մասը, Սովետական Հայաստանի գարավարկյան բահանչում։ Միջազգային հեղինակավոր իրավակետները պատրաստեցին 3 տարբերակ բահանչկի, նվազագույն, միջին և արաբելակույն, որ մեկը որ հաջողի ընդունելի է։ Արաբելակույն դարպերագի մեջ իրավակետները թրած են Ուիլսոնի իրավարար բջիրը, որ Սովետ պետությունը, Սովետ Հայաստանի անունով գրնա բահանչել Թուրքիայեն Ուիլսոնի իրավարար բջիրին կորզատրությունը, եթե ոչ ամբողջությամբ, այլ կոնե մասնակիորեն, որովհետև փաստադրելով, հիմնավորելով այդ բանջը, որովհետև արևմտյան Հայաստանեն չարտերու դերահանության շրջանին դասնյակ հազարավոր արևմտահայեր փոխադրվեցան փախան արևելահայաստան կացին, և այդ տարիներում գազմագերպված ներքախտի ճանապարհով դարձյալ 100,000-ից ավելի արևմտահայեր պիտի ներքախտեն արևելահայաստան այս հիմնավորումով։ Ուրեմն 45-ին Ուիլսոնյան իրավարար բջիրը ի զորու էր կնշանակե, որ իրավակետները այդ բահանչ գնալ թրած են իրենց արաբելակույն բահանչի դարպերագին մեջ։ Ուիլսոնյան բջիրը 4 նահանգ Էրզրում, Տրաբիզոն, Վան և Բիտլիս Հայաստանին, այսի արևելյան Հայաստանին գտցեր։ Հայաստանին դալով թեդի ձով ելքմը սեր ձովում վրա,
Bondos'i, Aysik'in, Trabizon'i, Zovapim Vrakıtlıvov, Hopa, Navankis'i, Miçotov. İshopan, Hamşena Hayerun, Pınagat Şirçenleru, Karakterun, Amena Getronagan, Karakne, Aysik'in, Hamşenistan'i, Mayra Karakne. Nayer Tebizov yelk mi biçer dragani vura. Adana'yı nahanki zovapin vura kıtlıvo. Ayas nabahankistı. Ayas nabahankistı. Giligyan takavorkyan orov. Payas nabahankistin etniyasin. Vagaraşah getronne nabahankist dereyin. Yer giligyan takavorkyan ardakin arevduru gıgadar ver. Ays nabahankistlerin. Arabel Vissinyan boroşu bin meçga vor Hayastan'in pokansvelik Arevodyan Hayastan'i nahank nerun sahmana merz tırkagan hogeri gızin atakvin aba zin moragananın gaba zin vin bekçe bor zin vats mınan. Ayse Vissini vücudin himnagan gorizı. Hima Kitlak dayev vur, sevri taşlakiri, kone, polor utu okvazları, kem gırdar poloru gartan sezi, pad yerek garevara künleri bili gartan, vorbesi hıstak batkeraçun unedak, te sevri iç gudargor mezi. Hotvat utsunu terört. Parası ören takmana zem hotvadı. Türkiye taşlagit ujeru Artemis voroşat garka Türkiyan hamasayın Aysu gıcançna Hayastanı Aremudyanı Miyatsat Arevelyanin Vordes azap yev angah bedutun. Hotvat utsunu nerört. Türkiye yev Hayastan, İçves dayev, Müz taşta git, Bedutunları, Hamasaynen, Amerika'yı Miyasyal Nahakahı, Nahakahı, İra Bararukyan, Yentargvelu, Türkiye ve Hayastan'ın miçev sahmanları cüştümün harcı Erzurum'i, Trabzon'i, Van'i ve Bitlis'i vilayetlerin meç ve ays himamp Gıntun'in anor boroşumu iç ve snayev ammen garkatürküm zoran gırna nakadesel iç ve orinak tebisevzov Hayastan'ın yelkimi barakan Yev Türkiye daraskin aynı masa vur sahmana merse Hayastan'ın gıçveli kogunun zina tapvi. Hotvaz ini sunerort. Aysikın hotvaz inerortu yegazın bez Wilson'yan irabarar gıcidin dalika arter vaberatutadı naev sevri taştakiri. Hotvaz ini sunerort. Hotlats utsun innerorti hamatsayn sahmana kızumin avarzman barakayın hasigan noyper sayergu hazenar kısan tabaganin Türkiye nergayımız gıhrajari hereby renounces İrabarar voroşumi hırabaragumi tıvaganen ait voroşumov Hayastan'ın pohansvat hogerun vıra ammen irabunke yev didgose. Rights and titles. Hereby renounces hırajaraze Türkiye'nin.
Nu e per că s-a ierguken îscăsial. Ayn hogere voron Hayastani biligatsi, aronts vra voch mek iravunk gam didgos bahanchelu iravunk uni. Nerga tashtakri Turkiyayen anchadeli hogerun girargeli nakhasahmanunneri ais pisov pidi iraganandan nayev Hayastanin փոխանցված հողամասին վրա։ Այսինքն այն հոտվածները, որոնք կվերապերին դարբեր երկիրներեն, դարբեր երկիրներուն ի նպաս Օսմանյան գայսուրտերեն հատկացումները, այդ ադոնց գնմանի եւ իրենք արդեն Օսմանյան արաբական, Օսմանյան բուլգարական սահմաններուն վրա իրականացուցին, կորզատրեցին, ուրեմն պիտի կորզատրվի նաեւ Հայաստանին գծվեցիկ հողերու բարական։ Ուրեմն ես ասկանով կփավարարվեմ, եթե հարցումները լանգերան բավասարան։ Հստակ է, չէ, եթե հարցում կան, գնան բավասարան։ Ինչպես կարելի է բացատրել, որ 100 տարի այս աշխատանքը չէ դարված մեր սպյուրքի իրականության մեջ։ Հիմա ասի դիտը, ուրեմն ուրիշ դիտը, իրավակիտական նյութը հասկային բերք է։ Այ ինչու այդպես։ Մինչև այսօր անհոգություն։ Եկա մինչև այսօր 100-երորդ դարելիցը ինչպես դոնեցինք։ Խայդարան։ Նույն գենովո գոգո Ցերասպանության եւ ոչ թե բռնակախտի Ցերասպանության փարոյական ճանաչումը մուրացինք։ Նույնիսկ 100-երորդ տարելիցին։ Եվ ասեցա գնկատենք հայրենասիրական մեծ աշխատանք։ Մենք մուրալու բարդավոր չենք։ Մենք վստահ ենք, որ Ցեղասպանություն եղավ, բռնահանում եղավ, Արևմտա Հայաստանը զախտվեցավ։ Մենք պետք ունենք մուրալու, որ մենք պիտի մուրանք։ Եվ աշխարհը շատ լավ գիտե, աշխարհի բոլոր մեծ դերությունները շատ լավ գիտեն իրականությունը, նույնիսկ մեզ ավելի լավ գիտեն, որտեղ իրենց արդակի քորտոս տխարարության արխիվներում մեջ այնպիսի փաստեր կան, իրենց տեսմաններում ղրգած դերակրերում մեջ այնպիսի փաստեր կան, զորս մենք տաղավին չենք կրցած փացահայտել։ Վահակն Դադրյանը փորձած է մարսմը անոնցվել, երախտա շատ աշխատանք կատարած է, սակայն մեր քաղաքական ղեկավարությունները ոչ մեդական, ոչ կուսակցական, ոչ մեկ կորտեսած են, ո արդյունավետ օգտակար եւ ավանդած են Ցեղասպանության լոկ փարոյական ճանաչումին վրա։ Փամը չի նշանակել, Ցեղասպանության լոկ փարոյական ճանաչումը կնշանակի իրավունք ունիք, եղեր է ադանք պամ, գծավինք, բայց արնելիք չունիք։ Մենք արնելիք կուզենք, մենք հայրենիք կործուցուցենք։ Ուրեմն թե ինչու մեր վերքերը երկու շարլակ մի գոր այսօր երբ որ մխոսին գոր Հայաստանը երթրոն քաղաքականության մասին ինչ կնշանակե Հայաստանը երթրոն քաղաքականություն ասին արևելյան Հայաստանի արևմտյան Հայաստանը մորցեք ամեն ինչ արևելյան Հայաստանին համար Ուրեմն թավաթուրքյուն արևմտյան Հայաստան, դեմ դիշարբակ մի գոր բարեկամ։ Ոչ, մենք սպյուրքա երթրոն քաղաքականություն կբանչենք։ Նախ սպյուրքը պետք է վերադիրանա իր իրավունքներուն։ Եվ սպյուրքա երթրոն քաղաքականությամբ միավորված եւ հզորացած սպյուրքը շատ ավելի օգտակար դառնա լալ արևելյան Հայաստանին, քան այսօր։ Իսկ եթե մենք մի ենք Հայաստանը երթրոն քաղաքականություն բարենք, սպյուրքը կմեռնի։ Գմերնին ժամանակի ընթացքին 10, 20, 30, 40, 50 տարբեր ըսվիրքի մնար։ Ուրեմն ըսվիրքա գետրոն քաղաքականությունն է եւ ըսվիրքա գետրոն քաղաքականության հայաբահվանումի ջիքին փուն շարժարիտը արևմտյան Հայաստանի ազատակրթյան հարցն է։ Եվ որդուն հայ գեցի, հայ մնալ գսեցքոր, հայաբահվանում գնել։ Ինքնանպատակ պետք է մնա հայաբահբանումը։
Հայաբահբանումը սիրույն հայաբահբանումը բանալ փոսակություն է։ Քաշողանալություն պետք է։ Բայց եթե որ ասես որ դարակին արեմտայություն դա որ դարակրված է իր հայրենիքին, հայրենազրյալ է, եւ պետք է վերաթարնա իր հայրենիքին, ուրեմն արեմտյան Հայաստանը պետք է ազատագրվի, եւ ադոր սիրույն հայ պետք է մնա։ Հոս դրամապանական շոշապելի նպատակ մգա հայաբահբանումին։ Ինչ որ եմ, չեմ ուզել երկալել, ես խոսքի բանախոսություն բինչին եմ գամ պար, բայց շատ կարևոր հարց մնե ասիկա, վերք մնե, որ կշարնակվի, որ տշպախտապարը։ Իս համեստս 30 տարի քիրքով, հոտվազներով, հրաբարագային ելույթներով, հանդեսություններով, այսինչով, այնինչով, հետաբնտեցի դարակիր արեմոդայության համաշխարհային կոնգրես ըսվածը դարակիր արեմտայությունը միացնելու երկրորդական ներգացուցչական իրավական միակ լիազոր գարույցիմը մեջ, որբեսի միջազգային իրավական անձնավորություն ունենա։ Այդ գարույցը միայն գրնա հայկական թատ բահանջել, միշտ բոլոր հայ թատիկ հանցնախումբերը փամը չեն նշանակել։ Գուսակցություններ, այսիչներ, այնիչներ, համայնքաբետներ ինչ են ունեն, այնքան ադեն որ երկրորդական չեն, ներգացուցչական չեն, այսինքն ընդրովի չեն, եւ իրավական միակ լիազոր ներգացուցիչը չեն, չեն գնար խոսիլ արևմտահայաստանի եւ արևմտահայկյան անունով։ Հայ իրականության մեջ մինչեւ այսօր միակ շարժումը, որ ներգացուցչական հանգամանք ունի, այսինքն քվեարկությամբ մեջտեղ եղած է, արևմտյան Հայաստանի Հանրապետությունն է, որ 17837 քաղաքացի արձանագրած է արևմտյան Հայաստանին, եւ այդ 17837 քաղաքացիները ընդդրած են 64 հոգինոց պարլմանը։ Ասի առաջին բանն է, երևույթն է, եւ մեր ավանդական գուսակցությունները թեմ կգենան որ այս շարժումին, որներ իրենք չնին, է ընեիք, մենք, ես եմ իմ ընգերներ ըսկաղապարագից, մեզ մարդիկ մտավորականներ լասի, իմա չեմ ուզար անուն դերզալ, վահե վահյանել ըսկսյալ, մինչև Կարուս խանենց Թեհրան, մինչև Արամայիս Միզախանյան, մենք դարակիր արևմտահայկյան համաշխարհային կոնգրեսը համահայկական օրեն ընելու փորձրինք, եւ երբեք նախացելու մարմին կամ այսինչ առնի չկազմեցինք, ասացեցինք որ համահայությունը համահայկականության ոգիով շնորհալի կդառնա, եւ բոլորը միասին կնախաձեռնեն, եւ բոլորի համաձայնությամբ մենք սխալած ենք, մենք հայ ժողովրդի ամիապանությունը նկատիպ չեն կրած, ուտոպիան ունեցած ենք, որ մենք կխոսենք, կպացադրենք, կլուսապանենք, կկրենք, վաղը կհասկնան բոլորը, եւ բոլորը ծերծերքի գուդար եղերը։ Իսկ այս մարդիկը ամբողջին չսպասեցին, մասնագիեն ասկսան, Արցախի մեջ հիմնեցին ազգային խորհուրդ, արևմտյան Հայաստանի Արցախի ազգային խորհուրդ, եւ փաստորեն աշխատելու սկսան, եւ ստեղծեցին ընդրովի պարլմանը։ Անշուշտ այս թիվը բավարար չէ, 10 միլիոն հայկյան 8 միլիոնը արդասահման է, 20 միլիոնը, 2 միլիոնը Հայաստան է, այսինքն հայության 80% ներգրավությունով ըսմիրքին համար 17837 թիվը բավարար չէ։ Ներգայիս ըստ իրենց բավարարելու վկայության 22000-ի բարձրացած է քաղաքացիներու թիվը, եւ ամեն մեկը անստատուխ դունի, ես ալունիմ, արևմտյան Հայաստանի քաղաքացի եմ, այս շարժումը, այս շարժումը, որով դեմ զուտ հայկական շարժում է, նյութապես նկար է, իր պրոպագանդը շատ նկար է, այսինքն քրեթե բացակայել է,
անհատական նախաձեռնություններով ցկված է, ինչպես այս սերնդը։ Ուրեմն այս մարտիկը 2004 թվականին հիմնված են, 2014-ին ընդրած են իրենց առաջին պարլմանը, և հարաճիկա դարի 4 տարի հետո բիդ ընդրեն երկրորդ նոր պարլմանը, և գահավադան, որ մինչև հարաճիկա դարի թեկդեպեր ամիսը, ուր բիդի գայանա երկրորդ ընտրությունները պարլմանին, թիվը բիդի հասնի շատ ավելի բարձր թիվի, մինչև 30,000-ի։ Եվ սակայն Արմենակ Աբրահամյանը ինձ հիսար, եթե ըսվիրկի գարելությունները այս նպատակին համար թրվին, այս թիվը դրնա 10 և 100 շատ գարգ ժամանակի մեջ, բայց թշմախտապար մեր ամենապան ժողովուրդը չի հետևիր թրական պաներու, արդակին ցուցածրական ցևական բոնջուկներով կխապվի։ Մենք ճոճուկները բոնջուկներով կխապենք, մենք չափահաս չի տարտակ տակավին, թշվախտապար տեր անչափահաս է քաղաքական օրեն, անչափահաս ժողովուրդ է տեր մեր ժողովուրդը քաղաքական օրեն։ Եվ ամենեն կարևորը, բիդի վերջացնեմ, որտեղ գրնամ ես ժամերով խոսել այս մտի մասին, յանքս ապոտ 30 տարի ես այս գործին տրած եմ, ամենեն կարևորը, ըսվիրկահայ այն արևմտահայ ժառանգները, որոնք այսօր կան, եթե չգիտակցին իրենց դարակիրի հայրենազրգյալի ինքնության, ոչ մեկ կոչ կտեսնեն։ Այն օրը, որ մենք հաջողինք թասիարակել, արթնցնել, ըսկացնել, գիտակցին տալ, որ տուն դարակիր ես, տուն հայրենազրգյալ ես, և պետք է հայրենիք վերադառնալու համար աշխատիս և պայքարիս, այն ադեմ հարցերը կփոխվին։ Սակայն ես ամեն անգամ, որ դարակիր արևմտահայություն կգրեմ, շատ մթերթերու խմպակիրները կփոխեն ըսվիրկահայ գնեն։ Հիմա գիտակցոր են գնեն, թե անգիտակցապար գնեն, չեմ գիտեր։ Սակայն նույնիսկ եթե անգիտակցապար գնեն, քաղաքական դքիդության հետևանք է։ Բայց երբ որ սա քրող օտվածակիրը դարակիր արևմտահայություն կսեգոր, ուրեմն հստակ բան մսել կուզեգոր, որ դարակիր արևմտահայությունն է, որ հայրենազրկված է, մյուս ըսվիրկահայը հայրենազրկված չէ, իր գամքով, իր ազատ գամքով, առանց ճնշումի դակ գտնվելու, իր հայրենիքը ցկած և դուրս կացածը դարապնակ է, դարակիր չէ։ Հայաստանի խորհրդայնացում են հետո այս արդահոսքը, դուրս ելողները դարապնակ են, դարակիր չեն, ասոնք չեն գրնալ հայ թադի, արևմտահայաստանի ազատական թադին զինվորը լալ, գրնալ բացառությունները լալ, անոնք որոնք համահայկական հայրենասիրություն ունեն, բայց չախճախիչ մեծամասնությունը չի մտածել, չի մտածել, որովհետև արևելահայաստանը ինքը չի մտածել արևմտահայաստանի մասին, հայաստանի արևելահայաստանի իշխանավորները մորցած են